Merci, Monsieur le gouverneur, de saluer la présence de nos deux ambassadrices, la représentation de l'ensemble du SIONIC, des élus, des enseignants, de la société civile. Vous remercier, Saint-Père, de nous accueillir ici dans ce lieu et associer également ma propre délégation dont je suis très fier de la présence. Պարոն Մարսպետ, նախ եւ առաջ թույլտվեք շնորհակալություն հայտնել ձեզ, շնորհակալություն եւ ողջունում եմ երկու դեսպաններին, Սյունիքի ներկայացուցիչներին, ղեկավարներին, Սյունիքի բնակչությանը, ուսուցիչներին, մյուս բոլոր ներկայացուցիչներին, սրբազան ձեզ հատկապես շնորհակալություն եւ իմ պատվիրակության նաեւ բոլոր անդամներին։ Victor Hugo, le grand écrivain français, a écrit dans un de ses plus beaux romans, 93, qui est un roman historique, au moment où la France traverse une période difficile, les amis se révèlent dans les épreuves. Վիկտոր Հյուգոն ֆրանսիացի մեծ գրող է, իր ամենահայտնի վեպերից մեկում 83 վեպում, որը պատմական վեպ է եւ վերաբերում է Ֆրանսիայի մի պահին, մի ժամանակաշրջանի, երբ Ֆրանսիան դժվարին պահեր էր ապրում, գրում է, որ իրական ընկերները բացահայտվում են փորձության մեջ։ Vous êtes dans l'épreuve et nous sommes les amis de l'Arménie. Դուք հիմա փորձությունների միջով եք անցնում, իսկ մենք Հայաստանի բարեկամն ենք։ Je ne veux pas vous cacher l'émotion que j'ai eue en passant sous le porche dans l'entrée du monastère de Tatev. Չեմ ուզում թաքցնել, թե ինչ հուզմունք ապրեցի Տաթևի վանքի կամարի տակով անցնելու պահին։ J'ai appris à connaître et à aimer l'Arménie. Ես աստիճանաբար ճանաչել եմ եւ սիրել Հայաստանը։ Je sais ce que représente la signification historique d'être ici. Եվ ես գիտեմ ինչ է նշանակում, ինչ պատմական եւ խորհրդանշական արժեք ունի այստեղ գտնվելը։ Dans ce lieu qui, dans les pires moments de l'histoire de l'Arménie, n'a jamais cédé et a toujours représenté un abri et une protection pour le peuple arménien. Այս վայրը, որը Հայաստանի ամենադժվարին իսկ պահերին երբեք չի ընկրկել եւ միշտ պաշտպանություն է տվել ապահովել հայ ժողովրդի համար։ Dans ce lieu qui, avec cette architecture que j'aime, qui pousse vers le ciel comme un cri d'espérance, rappelle l'esprit fort de la culture, de la foi et de la chrétienté arménienne. Այս վայրում, այս ճարտարապետությամբ, որը շատ եմ սիրում, որը շատ հոգեարազատ է ինձ, որը խոյանում է վեր դեպի երկինք, ինչպես հուսո ճիչ եւ ներկայացնում է նաեւ հայ ժողովրդի հզոր ոգին։ Dans ces lieux où la foi arménienne est construite sur le rocher, parce qu'ici on ne peut pas tromper. Այս վայրում, որտեղ հայ հավատը ժայռերի վրա է կառուցված։ En franchissant ce seuil, j'avais conscience de notre responsabilité. Այս շեմը անցնելուց լիովին գիտակցում էի մեր պատասխանատվությունը։ Et quand nous nous sommes retrouvés avec Monsieur le gouverneur, nous ne nous connaissions pas et nous nous sommes immédiatement étreints en étant conscients l'un et l'autre de notre devoir et de ce que nous avions à accomplir. Եվ երբ հանդիպեցի պարոն Մարսպետին, մենք իրար դեռ չէինք ճանաչում, բայց անմիջապես ողջագուրվեցինք երկուսս էլ գիտակցելով պահի կարևորությունը եւ այն կարևոր աշխատանքը, որ պիտի կատարենք։ Alors pourquoi sommes-nous là? Եվ այսպես ինչու ենք մենք այսօր այստեղ։ C'est la première fois qu'une collectivité locale étrangère va s'engager aux côtés du SIONIC. Առաջին անգամ է, որ օտարերկրյա պետության տեղական իշխանություն, տեղական մարմին պիտի Սյունիքի մարզի հետ պարտավորվի համագործակցության։ Il y a 3 ans, avec tous les élus qui sont à mes côtés, nous avons pris position à un moment où la diplomatie internationale était beaucoup plus timide pour affirmer la nécessité de défendre l'intégrité du territoire d'Artsakh. 3 տարի առաջ մեր բոլոր ընտրված ներկայացուցիչների հետ, որոնք այսօր իմ պատվիրակությունում են, մենք որոշեցինք մեր դիրքորոշումը արտահայտել այն ժամանակ, երբ միջազգային դիվանագիտությունը դեռ շատ ավելի երկչոտ ու վեհերոտ էր, մեր դիրքորոշումը արտահայտել ի պաշտպանություն Արցախի։ Et au moment où nous allons signer cet accord, je veux d'abord avoir une pensée pour tous vos compatriotes arméniens qui sont les victimes de ce blocus en violation totale des règles du droit international et des accords de 2020 et qui, malgré cela, refusent de baisser la tête et d'abandonner leur terre. Եվ այս պահին, երբ պիտի ստորագրվի այս համաձայնագիրը, ուզում եմ նախ եւ առաջ մտածել ձեր այն հայրենակիցների մասին, որոնք այսօր փակված են, այս արգելանքի ներքո են գտնվում, խախտելով բոլոր միջազգային իրավունքի բոլոր կանոնները, 2020 թվականի համաձայնագրի բոլոր կանոնները, բայց չնայած դրան երբեք չեն վհատվում եւ շարունակում են պայքարել։
nous ne les oublions pas. Նրանց չենք մոռանում։ La bataille pour l'intégrité de l'Arménie se jouera largement ici, sur cette terre du Syunik. Հայաստանի ամբողջականության համար պայքարը մեծապես այստեղ է հենց որոշվելու Սյունյաց երկրում։ D'abord parce que vous avez toujours été dépositaire de cet esprit de résistance de l'Arménie et que le Syunik n'a jamais cédé aux envahisseurs. Նախ եւ առաջ, որովհետեւ դուք միշտ կրել եք այդ հայ դիմադրության ոգին եւ որովհետեւ Սյունիքը երբեք չի ընկրկել։ Moi qui viens d'un territoire de montagne, je suis assez sensible à des personnalités comme David Beik ou Garidjin Najdai. Ես որ գալիս եմ Լեռնային երկրից, ես շատ զգայուն եմ այնպիսի դեմքերի, այնպիսի անհատների հանդեպ, ինչպիսիք են Գարեգին Նժդեհը կամ Դավիթ Բեկը։ Ensuite, parce que pour que l'Arménie